Հաղորդման աջակից մեր օջախ կետ TV. Օփ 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 ամիցեն դուստեր ինչ գործունես։ Բարի ժողովուրդ ջան, շատ չի երկեսնեմ ու ասեմ որ տոպոլոգի ֆորմատը կարդինալի փոխել է ու արդեն ես պետք է վարեմ։ Այս ներքևի անջունը չհայմարվի ու գվարեմ։ Դες քենք հաղորդումը իսկ դուք ընտասկից քիչոք եք թե ինչ իրանից կներկայացնե հավնավլոմնի տոպոլոգը։ Տրոստը ուշքս գնա ճաշմնդի երբերին այս մոմենտից հետո։ Откуда вы пришли в таком виде? А это не вы заказывали яичницу? Я? Нет. А это я заказывал яичницу. Ич, яичница, вон и обча. Я? Нет. А это я заказывал яичницу. Только с помидором. Ժողովուրդ, պատկերացնեք, թե եթե ես իգ ամենահաջողված դուբլն է, որսենք միշտներից ճոգի տարել են, դե ինչ հաջողվածներն ինչ են? Ա, это я заказывал яичницу. Яичница. Якваре, тела ве калевонене ура, акин ура хасан. Адрес. Իսկ մի կուզեմ Օսբիլիսից խոսանք։ Ով քանի մոր առաջ տեղափոխվա Բեշիկտաշ։ Լիքը քնարկումներ եղավ, մարդիկ կիսվան երկու մասի, քեսը կսել, այդպես բան բդի չեն էր, ըդի դավաճանություն էր, էն մյուս քեսը կսել ուրեմն Թուրքիա էր տսող սաղ հայերը դավաճան են, իսկ ես ընկա երկու քարի առանց։ Հանքը մտածեմ որ ափսոս էր մեզ տղեն, ընկել ես Սպարտակ ու առաջ էր տնու տեղը ետ կեսար։ Ես էլ շանսեր էլի կոտվել ես։ Հետո կմտածեմ ախը ինչ է պտի ես տա Թուրքիայի դրոշը սերդին զագե, հետո կա Հայաստանի գերմու դրոշը սերդին զագե, ինչ է օֆիցիալ խաղերին Թուրքիայի հիմնի տակ Թուրքիան դի ներկայացնի, հետո կա Հայաստան նույն բանը ստեղեն է։ Ոչեմ, ոչ կուզեմ մեզ տղում բանս են, ոչ էլ չիդեն, անգել եմ երկու քարի առան, հնի կոմենտների մեջ գրեք ձեր կարգիկը։ Իսկականին շատ կարևոր էլ իմանամ ով ինչ կմտածե։ Օսբիլիսին հաջողություններ, ես անցա առաջ։ Ուրեմն անցած շաբաթ պապարացի ֆիլմը հայտնվավ համացանցում։ Նայեցի, հավնա թե չհավնա, դա երկրորդ տագան է, բայց աչքը ծագեց էս կադրը։ Ուրեմն ճանաչած է, դրսին մեր գլխավոր հերոսուհին է։ Հեռախոսով խոսակը տոչի դեմ իշկեն է, ապարատը դրեց դիվանին ու գնաց մյուս հերոսներին դիմավորել։ Տրալալա, շմանալա ու էս տղեկին հրավիրեց սենյակ։ Հավայ, ուրա ապարատը, աղջիկսեմ ուրա ապարատը, հլա բան էլ ավել ուրա հեռախոսը։ Մենակ չսեք թե հասցրես տեղափոխես մինչև ներս մտան բանան, դե լավ է, մեկ օմիցի ինչ կուզեք կսեք, ջոգի չէ մեր հաղորդման ֆորմատը, հնի ուշադրություն, եթե գիտեք հայկական ֆիլմերի, սերիալների ու հաղորդումների կիքսեր, վիդեոների սիրկեքը գրգեք մեզի, մենք էլ կանգադառնանք, կամ եթե ունիք խնդալու վիդեոներ էլի գրգեք, դնենք ազգովի ուր խնանք էլի։ Դե ինչ հարազատներ ջան, պատիշկա եղեք մեր էջին, մտեք Facebook ու հավնեք կտորեն պզվզան խումբը, սիրկեն տագնեք, թողեք կոմենտներ, եթե հավնաք մարները տնգեք վեր, ըսկանը հաջողություն։